Հանրասիրելի բարեկամներ, իշնասած չունեմ ցանկություն կատակների ոչ մի եւ տեսեք ինչ տեղի ունեցավ։ Սկզբում այդ ամեն ինչը Չինաստանում էր։ Չինաստանից գալիս էին որոշ տեղեկատվություններ, որոնք թույլ էին տալի արդեն մտածել, թե սա ինչ վիրուս է, ինչ է առաջացնում եւ այլն։ Եվ պատկերացրեք, մինչեւ օրս բավականին հավաքվեց նյութ նրա համար, որ մենք հասկանանք, թե սա ինչ հիվանդություն է, ինչ հետևանքներ է ունենում։ Եվ ես մի քանի անգամ խոսել եմ վիճակագրության մասին եւ ասել եմ, որ ահավոր չի։ Եվ հիմա շարունակում եմ նույնը ասել, ահավոր չի, որովհետեւ վարակչությունը ճիշտ է մեծ է, բայց ճնշող մեծամասնության մոտ ներերություն ճնշող մեծամասնության մոտ հիվանդությունը անցնում է այնքան թեթև, որ չկան ախտանիշներ եւ համոզված եղեք, որ մեծ մասը ոչ էլ կիմանա, որ իրեն մոտ այդ վիրուսը թափանցեց օրգանիզմ եւ հետո ինքն իրեն վերացավ։ Ինչ վերաբերում է արդեն հիվանդացությանը, տալիս է հիվանդացություն, դա թոքաբորբն է, եւ թոքաբորբն էլ մինչեւ թոքաբորբ որոշ երևույթներ, ջերմություն, բանդայելը շատերի մոտ հաղթահարվում եւ գալիս է, հասնում է որոշ փոքր տոկոսի մոտ թոքաբորբի։ Կորոնավիրուսով առաջացված թոքաբորբը դա ինքնաբուժվող հիվանդություն է, որովհետեւ վիրուսի դեմ մենք դեռ ոչինչ չունենք, մենք չենք կարող սպանել վիրուսին, ի տարբերություն, ասենք, բակտերիալ թոքաբորբերի, որտեղ մենք ունենք հսկայական արսենալ դեղերի, հակա մանրեային դեղերի, որը շատ հաջող բուժվում է այդ հիվանդությունը, բայց տվյալ դեպքում չունենք։ Մյուս կողմից օրգանիզմը ունի ռեսուրս պայքարելու, դա իմուն համակարգն է եւ հաղթահարում է։ Եվ մի փոքր, շատ փոքր տոկոս, դա 3-4%-ն է, հիմա այդ թվերն են ասում, որոնց մոտ անցնում է ահավոր ծանր, եւ եթե այդ մարդիկ հանդիսանում են ռիսկային խմբի, դա ծերերն են, որոնք ունեն նաև այլ հիվանդություններ, սիրտամթային անբավարարություն, շաքարային դիաբետ, ասենք թե բարձր ճնշում, նման պացիենտների մոտ ընդհանում է շատ ծանր եւ այստեղ կա մահացություն։ Հիմա տեսեք, այ թվում է, թե ես ասում եմ, որ պնդում եմ, որ այդպիսի հիվանդություն է, բայց երբ որ մենք խոսում ենք այլ երկրների մասին, երբ որ մենք ասում ենք, որ այսպիսի վիճակագրություն կա, վիճակագրությունը դա միավորներ են, որ հիմնականում մեծ երկրներում այն մարդիկ, ով վիճակագրությունով է զբաղվում, նստած են մայրաքաղաքներում, բավականին քիչ են շփվում մարզերի հետ, իրենց երկրի, եւ այդ վիճակագրական միավորը այդպես էլ մնում է միավոր։ Ասենք, երբ որ մենք ասում ենք հիվանդություն, հիվանդացություն, ինչ որ մի մաս մարդկանց հիվանդացավ, հա, ասում ենք մահացություն, մեծ երկրներում ասում ենք, որ ինչ որ մի մասը մահացավ, փոքր մաս մահացավ, Հայաստանում չի ստացվում դենց։ Ես մի գրառում արեցի իմեջում, որ մենք չունենք վիճակագրություն, մեր մոտ այդ բոլոր միավորները ծանոթ մարդիկ են։ Դուք նկատել եք, որ երբ որ խոսում եք ինչ-որ մեկի մասին, շատ արագ այդ շրջանակներում, ում հետ որ խոսում եք, պարզվում է, թե ում մասին եք խոսում։ Պարզվում է ինքը ում փեսանա, պարզվում է ում հոր եղբայրնա, կամ ինչ-որ մեկի այդ մի դասարանում ա սովորել։ Հիմա դե եկեք պատկերացնենք, որ այդ մի փոքր տոկոսը, որը տարիքով են, որը ունեն այդ հիվանդությունները, բան այնուամենայնիվ մենք հանկարծ իրենց ճանաչում ենք։ Այսինքն, մենք մոտեցել ենք արդեն այն տեղին, այդ հիվանդության զարգացման բանականությունն է, դա սկզբից վարակվում են, հետո այդ վարակվածների մեջ արդեն առանձնացվում են հիվանդներ, այդ հիվանդների մեջից առանձնացվում են շատ ծանր հիվանդներ, հիմա մենք ասում ենք ունենք ծայրահեղ ծանր հիվանդներ, որոնք մի շաբաթ առաջ դեռ չկային, որովհետև այդ հիվանդությունը չէր հասունացել։ Հիմա մենք ունենք այդ ծայրահեղ ծանրներին եւ արդեն մենք ունենք մահ։ Դա լինելու են մեր ծանոթները, սիրելի բարեկամներ, մենք ճանաչելու ենք իրենց, մենք հիշելու ենք, որ մի երկու շաբաթ առաջ այդ մարդը մերպես նորմալ ապրում էր, կամ թեկուզ ես, եւ մտքին էլ չկար, ինչքան էլ ունենար
տարիք ինչքան էլ ունենար այդ հիվանդությունները, ինքը այսպես ասած իներցիայով ապրում էր այդ մարդը, երևի կգար այդ օրը, երբ որ կմահանար, բայց այս օրը չէր, երբ որ ինքը պետք է մահանար. Եվ մենք տեսնում ենք, որ ինչ-որ մի վիրուս, այսպես ասած, եկավ մտավ մեր երկիր, եւ SSSS մարդիկ դրա պատճառով մահացան, մենք հետո կհիշենք, որ վիրուսը տարավ SSSS մարդկանց. Ինչու եմ ես ասում, սիրելի բարեկամներ, ես ոչ մի վախեր չեմ առաջացնում. Դուք գիտեք, որ առաջորդանից ամեն ինչ արել եմ, որ չլինի խոճապ, քանի որ խոճապը ոչ մի բանին չի օգնում, եւ ասել եմ հետեւյալը, որ մեր կառավարությունը եւ հատկապես առողջապահության նախարարությունը բավականին արագ կա կարծիք, միգուցե ավելի շուտ էր պետք, միգուցե ինչ-որ տես մի բան էր, գիտեք, ինչ հեշտ է խոսել կողքից, երբ որ ամբողջ երկիրն է առջևում եւ դու մտածում ես, ինչքան դու ունես իրավասություն երկիրդ փակես, երբ որ դու դեռ սկի չունես վարակվածներ, օրինակ դու լսել ես, որ ինչ-որ տեղ կան վարակվածներ, բռնես քո երկիրը փակես, եկեք սթափ մենք այդ հարցին մոտենանք. Արվեց շատ-շատ մեծ բան, շատ ճիշտ, այսինքն տեսեք առողջապահության համաշխարհային կազմակերպությունը եւ ընդհանրապես համաճարակաբանությունը, այդ դիտությունը ունի իր մոտեցումները համաճարակների զարգացման ժամանակ, որի մեջ, ես կարող եմ ասել, դասագրքում գրված է, ինչից է պետք սկսել, ինչն է պետք սկզբի սահմանափակել, ում է պետք մեկուսացնել, ինչպես է պետք զբաղվել մարդկանց ընդհանուր մեկուսացումով եւ ինքնամեկուսացումներով։ Հայաստանում այդ ամեն ինչը շատ ճիշտ արվել է եւ պետք չի մտածել, որ կարելի էր անել այնպես, որ այս ամեն ինչը չլիներ, ոչ, սա հիվանդություն է, վարակիչ հիվանդություն, ուզում եմ բոլորս հասկանան, երկիր եկել է վարակիչ հիվանդություն եւ պետք է հասկանալ, որ այդ վարակիչ հիվանդությունների պայմաններում մեր առողջապահության համակարգը ինչ որ գործողություններ պետք է անի սահմանապակելու համար, որը արվում է։ Այնուամենայնիվ, քանի որ սա հիվանդություն է եւ առաջացնում է օրինակ թոքաբորբ, այդ թոքաբորբը որոշ մարդկանց մոտ շատ ծանր կընթանա եւ որոշ մարդիկ կարող են մահանալ։ Այդ բանը ես ուզում եմ, սիրելի բարեկամներ, բոլորս հասկանանք, որ ինչի համար, որ չսկսենք մեղավորներ մանգալ, որտեվ հենց ինչ որ մի տենց բան միանգամից սկսում են այս երեներ սխալարեցին, թող հրաժարական գրի եւ այլն, ամոթա տենց բաներ անել, ինքդ հրաժարական գրի, ինքդ հրաժարական գրի այս երկրի քաղաքացի լինելուց, եթե տենց է, այդ էթի այդքան խելոք դարձար։ Մենք հիմա այն պահն է, սիրելի ընկերներ, որ մենք պետք է ավելի շատ համախմբվենք, մենք պետք է այնպես անենք, որ մեր կառավարությունները զգա, որ ժողովուրդը իրեն հետ է, ժողովուրդը իր արածը գնահատում է եւ ավելի վստահելի, ավելի, այսպես ասած, գիտականորեն հիմնավորված քայլեր անի, որ չվախենա անի ինչ որ բաներ, որովհետեւ էս խոսում են, ասում են, իհարկե ոչ, պետքա, մենք պետքա ամբողջովին երաշխավորենք մեր կառավարությունը գործել այնպես, ոնց որ ճիշտն է, որովհետև այս ամբողջ ընթացքը ցույց տվեց, որ մեր առողջապահության նախարարությունը, եթե դա միայն, ասենք, նախարարը չի տեղակալների հետ, ճիշտ հասկացեք, դա մեծ համակարգ է, մենք ունենք հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոն, որը արդեն տարիներ շարունակ զբաղվում է նման հարցերով, եւ այն, որ մենք այսքան տարիներ համաճարակներ մեր երկրում չենք ունեցել, պատկերացրեք, որ դա մեծ մասամբ հենց այդ կենտրոնի աշխատանքի շնորհիվ է, տվյալ վարակը դրսից է եկել եւ ունի մի վատ կողմ, որը վարակչությունն է, եւ ուրեմն մենք պետքա դա ձեր հետ հասկանանք, եւ մենք պետք է վստահենք մեր կառավարությանը, մեր պետությանը եւ առողջապահության նախարարությանը։ Ինչի՞ եմ ես դա ասում, որովհետեւ դա մեր համար հիմա շատ կարեւոր է, դեմ պետքա պանիկյոր չդառնանք, պետքա չսկսենք ողբալ, որ վայ էս ինչ եղավ մեր հետ եւ այլն, դա վատ բան եղավ, մենք դա գիտենք ուրիշ երկրների օրինակ, ես խնդրում եմ Իտալիայի օրինակը չվերցնել, որովհետեւ դա առանձին պետքա ուսումնասիրվի, մեր մոտ հաստատ այդպես չի լինելու, ես ձեզ ասեմ, կիմանաք, մեր մոտ այդպես չի լինելու, եւ ինչու եղավ այնտեղ այդպես, դա իր բացատրություններն արդեն մասամբ ունի, հետո ավելի մանրամասնորեն այդ ամեն ինչ կներկայացվի, ինչու այդ մեր կողմից շատ սիրելի երկիրը, այդ մարդկանց, որոնց հետ մենք ուղղակի
ուրքեր ունենք իտալացիների մեջ, ինչի իրանց հետ պետք է այդպիսի բան լիներ։ Բայց Հայաստանում նման ձևով չի լինի, բայց ունենալու են կորուստներ, դա պետք է մենք հասկանանք։ Եկեք համախմբվենք եւ մոտենանք այդ հարցին շատ ստապ, ինչպես հին, ինչպես արժանի պատմություն ունեցող ժողովուրդ եւ եկեք այնպես անենք, որ հիմա արդեն մեզանից որոշ վերցնում են օրինակ ուրիշ երկրները, այս ինչ որ մեր մոտ արվեց մինչև հիմա, ընդունվել է որպես շատ ճիշտ քայլեր օրինակը վերցնում, եկեք այնպես անենք, որ ամեն ինչ որ վերջանա գնա, դա լինելու է անպայման շատ հեռու չէ այդ օրը, որ մեզանից վերցնեն նաև օրինակ, թե մենք ինչպես որպես ազգ վարվեցինք, ինչպես մենք իրար հարգեցինք, ինչպես մենք կանգնեցինք մեր կառավարության եւ մեր առողջապահության նախարարության կողքը։ Հիմա տեսեք հարց է գալիս, նայեք ինչ ասում Գոհարիկ Խաչատրյանը, «При всём моём уважении к вам, как ни крути, Николай Екатеринович, очень много косяков». Ահա, տեսեք, մարդը գրում է։ Դե ես արդեն ոնց որ պատասխանեցի այդ հարցին, հիմա կոնկրետ Գոհարիկին չեմ պատասխանելու, ուղղակի մի անգամ էլ եմ ասում, որ կողքից շատ հեշտ է քննադատել։ Պետք է հասկանալ, որ դա որ երկիրը դա կենթանի օրգանիզմ է եւ դու միշտ չես կարող հաստատ իմանաս, թե որ մասը օրգանիզմի իրեն ոնց կպահի, որ մասը ավելի խոցելի կդառնա։ Հա, տեսեք, մյուսը պատասխանում է Արմինե Սահակյան, «Причём тут Никол, немножко уже придите в себя, скажите спасибо, что Никол есть». Ага, գրում եմ մի ունկնդիրը, հիմա դիտորդը գրում է մյուսին։ Արդեն տեսեք, հենց հիմա գնում է ինչ-որ մի բանավեճ, հասկանալի է, իսկ դուք ինչ կանեիք, շատ հետաքրքիր է, ինձ են հարցում, դուք ինչ կանեիք, ես համաճարակաբան չեմ և ոչ մի դեպքում չունեմ դրա պատասխանը, թե ես ինչ կանեի, երևի ես կկանչեի, եթե ես լինեի այն մարդը, որի վրա դրված է, որ ասում են դու դե արա, ես հենց այդ մասնագետիններին էլ կկանչեի, ես հենց իրենցը կլսեի և երևի հենց այս էլ կանեի ինչ որ արվում է, որովհետև սա շատ մասնագիտական հարց է, դա մասնագիտական հարց է, բժշկական հարց է։ Так, հիմա ինչ են գրում։ Վրաստանում դեռ 14 օր չի լրացել Վրաստանում, հա։ Դե Վրաստանում ինչ որ էլի նույն վիճակն է։ Հիմա գիտեք ինչ, թվերի տարբերություն կարող է լինել, ես չեմ ուզում մեղադրել ուրիշ երկրներին, որ նրանք ինչ որ թվերում մանիպուլյացիաներ են անում, բայց երբեմն մի քիչ իրոք պետք է հասկանալ, որ ասենք բնակչության չափը ու ներկայացող թվերը երբեմն չեն համապատասխանում, բայց դա մեր գործը չի, տարբեր մոտեցումներ կան։ Տեսեք, գրում է Շամիրամ Հովակիմյանը, «Մնացեք տանը հարգելիներս, դրանով միայն կօգնեք բժիշկներին»։ Տեսնում եք, ինձ հարցնում է, իսկ դուք որտեղ եք աշխատում, կարող է ինձ չի հարցնում, կարող է Շամիրամին հարցնում, արդեն ես չգիտեմ ով է ում հարցնում այս բանը, հարթակում։ Երբեմն իմ այդ ովքեր որ կոմենտներ են գրում, ահա որ իրար հետ են կռվում, շատ սարսափելի կռիվներ են գնում իրանց մեջ, ես կոչ եմ անում այդպիսի բան չանել, ամեն մեկի կարծիքը իր կարծիքն է, իմ կյանքի փորձը ցույց է տվել, որ շատ դժվար է մարդուն համոզել հակառակի մեջ, մանավանդ կան այդպիսի այսպես ասած գաղափարախոսություններ, որոնք շատ դժվար է հաղթահարել, օրինակ ասենք կոնսպիրոլոգիա, երբ որ մարդը դավադրությունների տեսություններին է հավատում, գրեթե այդ մարդկանց հնարավոր չի համոզել, դա հնարավոր չի, ես այդպես փորձը չեմ էլ անում, դե այդ մարդիկ այդպես էլ կմտածեն իրենց ամբողջ կյանքում։ Մարին Արմեն, «Դոկտոր Դավիթ, հնարավոր է, որ մարդ հիվանդ լինի տվյալ հիվանդությունով ու տեղյակ չլինի, բայց տան պայմաններում բուժվի և չվարակի ուրիշներին»։ Դե գիտեք ինչ, այդ հա շատ ենք խոսել դրա մասին, որ մեծ ամասնության մոտ հենց այդպես էլ եղել է և լինելու է, մեծ մասը բնակչության չի իմանա, որ ինքը վարակվեց և բուժվեց, մի մասը շատ թեթև կտանի ջերմության ձևով մի փոքր հազով, բայց այն, որ ինքը կվարակի, այդ երևի կվարակի, որովհետև վարակչությունը ավելի քիչ է, վարակչությունը նրա մոտ ու մոտ հիվանդությունը շատ չի արտահայտվում, որովհետև դա կապ ունի իրար հետ, եթե մարդը ծանր է մի քիչ տանում, դա նշանակում է, որ իրեն մեջ
այդ վիրուսի ցիտրը շատ է բարձրացել եւ պարզ է որ այդ վիրուսը ավելի շատ կհայտնվի լորձի մեջ իր հեղուկների մեջ որ խոսելուց բերանից կարող է դուրս թռնել քթից կարող է դուրս թռնել այսինքն այդ մարդը ավելի վարակիչ կլինի այն որ շատ թեթև է տանում չի բացառում որ իր մոտ այնքան քիչ լինի վիրուսները այդ կաթիլների մեջ օթակաթիլային են չէ վարակում որ վարակչությունն էլ քիչ լինի Բայց ասել որ 100%-ով այդ մարդը վարակի չի, չես կարող, մանավանդ որ էլի եմ ասում ձեզ հիվանդությունը նոր է եւ շատ քիչ է հետազոտված, հետազոտվում է ակերի վրա անմիջապես, այսինքն դեպք լինում է, այնը ինչն են հետազոտում ուղակի հլը որ գնում է դիտարկում։ Դեռ ուղակի նայում են այս այսպես եղավեն եղավան լուրջ դիտական աշխատանք, այսպես ասած որ փորձնական խմբեր լինեն հիվանդացածների, չհիվանդացածների իրենց տեստավորումներ արվեն, հասկանան ով ունեցավ հիվանդությունը, ով չունեցավ։ Հիմա մենք տեսեք, ասում ենք որ հաստատ շատ կլինեն նրանք, ովքեր չեն էլ իմանա, որ իրենք հիվանդ են եղել, բայց վիրուսը ընդունած լինեն։ Հիմա այդ մարդկանց մենք ինչ հաշվենք վարակված, եթե մենք դրանց հաշվենք վարակված, ապա հիվանդների, արդեն ծանր հիվանդների ու մահացածների տոկոսը ընդհանրապես չնչին է դառնում։ Այդ մարդկանց ինչ գիտենք մենք։ Մենք շատ գիտենք ով վարակվեց ու բուժվեց առանց ոչ մի ախտանիշի։ Դրանք ոչ մի տեղ չեն էլ դիմել։ Այսինքն տեսնում եք, որ ինչքան թերի է վիճակագրությունը այսօրվա օրով եւ անգամ այն թվերը, որ մենք ունենք, շատ հեռու են ինչ որ մի բանից էլի այդպես ինչ ասում Անուշ Մանթաշյանն ասում է ձեր ճիշտ մեկնաբանությունը մեզ ուժ է տալիս է սիրելի դոկտորը դե մարդը երևի ինչ որ ես ասում եմ մարդուն օգնում է իրազեկ լինել եւ ինքը ավելի վստահ է որ այս ամեն ինչը կանցնի կգնա հիմա վերջում դե ինչ որ մի ոնց որ ասած պետքա ես լավատեսական վերջացնեմ անպայման հավատեսությունս նրա մեջ է որ ոչ թե ինչ որ մի այսպես ասած գեր բնական ուժն է գալու մեզ օգնի այլ օգնելու է մեզ այն ինչ որ մենք կանենք օրինակ ես անվերջ կարդում եմ նրա մասին որ լուսամուտից մարդիկ նայում են տենում են ինչ որ մարդիկ հավաքված իրար հետ կամ նարդի են խաղում կամ ինչ որ խորոված են անում հենց անմիջապես ու շատ մոտիկ իրար հետ շփվում են դե ինչ կարելի ասել հա երկրում հայտարարված է այդպիսի խիստ առանցին բոլորս տներում նստած են շատ քչերն են գնում աշխատանքի իսկ մարդիկ իրենց այդպես են պահում բնական է որ իրենք իրար մեջ կտարածեն այդ վիրուսը եթե մեկի մոտ լինի մյուսը կտարածի կվերկանա կգնա անկախ ամեն ինչի թոքաբար հա Մահեր Սուսանին էր գրում, այն էլ ենքան արա թռավ գնաց իր մեսիջը, որ չկարողացա մինչև այս կարդա Մահեր Սուսանին, դա մեր լավագույն սիրտանոթային վիրաբույժներից մեկն է, սրտային վիրաբույժներից մեկն է, որը ինքը շատ լավ կհասկանա ինչ է նշանակում, օրինակ իրեն պացիենտներից մեկի մոտ հանգարց լինի կորոնավիրուս եւ թոքաբորբ, ինքը գիտի ինչ է լինում այդ ժամանակ։ Հա, ուրեմն ինչ պետք է մենք անենք։ Մենք պետք է լինենք իրար նկատմամբ շատ ուրախadir։ Ուշադրությունը կայանում անան ոչ թե բռնենք, գրկենք, նստենք ամեն մեկս մյուսին, դիստանցիան իրարից պաշտպանենք, եթե մենք ստիպված ենք իրար կողք լինել, դիմակ հագնել ամեն մեկս, որ իրար չվարակենք, եթե մենք ուրեմն հեղուկներ ընդունենք, որտեվ հեղուկ ընդունելը դա ընդհանրապես էպիսի օթակաթիլային վարակների ժամանակ շնչառական սուր վարակների ժամանակ ընդհանրապես շատ օգտակար է եւ օգնում է ավելի արագ ապաքինվել փողոց դուրս գալ միայն ուրեմն հատուկ այդ նպատակներով դա սնունդ գնելն է, դեղ գնելն է, բժշկի գնալն է, ասենք արդեն տեսել եք որ սուպերմարկետներում նշված է մարդկանց կանգնելու տեղերը որոնք 1.5 մետր հեռավորություն ունեն իրենց խնդրում եմ դա պահպանել որ մտածեք օրինակ մտածեք ասենք ես կարամ ինչ որ մեկի վարակեմ օրինակ դուք հասկանում եք որ ես այդ դիտեք ինչ մեծ պատասխանատվություն է ես վերցնեմ ու մեկին վարակեմ այդ մարդը գնաթուն տատիկ ունենա տանը տատիկին վարակի տատիկը մահանա ներեգություն գաջետա ինչ անես դեր իրաբան բայց ես արդեն ասել եմ որ այդ սկսում անգնել նա նշանակում որ չափը անցել եմ շատ եմ խոսացել սիրելի բարեկամներ այդ խորհուրդները լրիվ տրված են գրված են բոլորս դա ունենք ես հիմա մի անգամ էլ չկրկնեմ եկեք դա անենք եկեք համախմբվենք բոլորս եկեք թողենք թող մեր կառավարությունը առողջապահության նախարարությունը ոչ միայն վերջ այս գործը ճիշտ տանի
մարդիկ արդեն սկսել են լավանալ, արդեն ունենք տուն գնացողներ եւ մենք կունենանք իհարկե կորուստներ։ Դա եկեք ընդունենք, որովհետեւ հիվանդությունը, յուրաքանչյուր հիվանդություն ունի իր այդ վիճակագրությունը, որը մեր մոտ վիճակագրություն չի, այլ մեր հարազատ մեզ ծանոթ բարեկամ մարդիկ են։ Ինչ արած, սիրելի բարեկամներ, շնորհակալ եմ, որ ինձ հետ եղաք այս ընթացքում։